Հանրային հեռուստաընկերության եթերում գտնված երազն է։ Այսօրվա իմ հյուրերը թատերական ընտանիքի երկու սերնդի ներկայացուցիչներ են։ Չնայած նրանք ունեն ռեժիսորական կրթություն, բայց առավելապես ներկայանում են որպես դերասաններ։ Հարի և Որդի Ժակ և Երվան Ենգիբարյաններն են իմ այսօրվա հյուրերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, մերսի։ Ամեցեք, շնորհակալություն, լավ։ Ինչպես են գործերը թատրոնում։ Երում է գործը, երում է գործը, իհարկե, ինչպես միշտ մեր թատրոնում։ Մենք տարբեր թատրոններ ունենք, այո։ Երում է տարեկան 5-6 պրեմիերա եւ մենք աշխատում ենք այդ 12 ամսվա ընթացքում հասնենք այդ ամենանելը։ Իսկ Պարոնյանում։ Պարոնյանում նույնն է։ Նույնը։ Կրկին երում է։ Երկում ենք աշխատելով, աշխատում ենք երկելով։ Շատ լավ, ուրեմն առաջարկում եմ սկսենք մեր զրույցը հենց ամենասկզբից, արմատներից, որտեղից են Ենգիբարյաններն արմատներով և ինչ պատմություն ունի ձեր գերդաստանը։ Դե ես այդ իրավունքը կտրամադրեմ պապային, թող պապան ասի որպես մեծ սերունդ Ենգիբարյանների։ Ամոթ, որ չգիտես։ Չի իմանալու մասին չի խոսք, ուղղակի դու ասես։ Անձամբ դուք ինչ ընտանիքում եք մեծացել, պարոն Ենգիբարյան։ Երաժշտի։ Պապաս փոխար, դա փոխար։ Նա շատ մարդիկ կային, կար այստեղ առաջին գունդը, զինվորական գունդ, որը մինչև հիմա էլ կարծեմ կային, Շահումյան փողոցի առաջին դուխավոյ արկեստր։ Այդ պապաս է դուխավոյ արկեստրում տրուբաչա եղե։ Իմ մայրս Ալեքսանդրիայում է ծնվել, 30-ականներին են եկել, հետո հանդիպել են իրեն։ Դասա, որ իշխանական տոհմից են եղել։ Ինչպես։ Իշխանական տոհմից են եղել։ Ավելի շատ գիտի։ Հա, դա։ Հա։ Իշխանական տոհմից եւ մամայիս կողմից եւ պապայիս կողմից, այ միջալուց ասեմ, որ շատ հրճակավոր մի անձնավորություն, որը բոլորը գիտեն, դա պապայիս մորակույրն էր Սաթենի Գասպար Բեկ։ Հայտնի երգչուհի, որը մեծ թատրոնում է երգել, դա երկրորդ Անուշն է եղել Հայկ Անուշ Դանելյանից հետո։ Շարատալյանի հետ միասին։ Ես դու ասում ես, ես չգիտեմ ոչ։ Ինչպես հասկացա, բացի իշխանական տոհմից, կարելի ասել արվեստագետների հնարավոր տոհմ է։ Այսպես ասած, Բեկի եւ Մելիքների ազգից ենք։ Մելիքների ազգից ենք։ Գալուբայ Կրով։ Լավ, ազնվական ընտանիքի։ Բայց միջալոց ասեմ, որ ես մայրիկիս եմ նման։ Դա։ Դուք էլ մի քիչ։ Այսպես, դա։ Երվանդը պապինա քաշը։ Երվանդը պապայիս անունը Երվանդը, նա էլ այսպես չախկալա եղել, ինչպես ասում են, կապուտաչա։ Ինքը պապայիս է քաշել, ես մի քիչ մամայիս նման եմ, ավելի շատ այսպես ասած, երևի այդ արաբական արևը եւ հողը ջուրը ադել այսպես։ Ակստացի դուք նման եք մի քիչ։ Դա լուրջ, լուրջ այսպես։ Մերսի։ Մասել այսպես գալամով քաշած, ինչպես ասում, սեվաչեր, այս մասս, դա։ Երվանդ, իսկ որ սերնդից է սկսվել սերը դեպի թատրոն։ Որպես դերասան ռեժիսոր պապանա երևի սկիզբ դրել է մեր ընտանիքում Ենգիբարյանների։ Մի քիչ նման է մեր պատմությունը, ավելի պատանեկան պատմությունը, թե ոնց ենք մենք կայացել։ Եվ երկրորդը, ես ճիշտ ասած, ես չեմ մտածել ինչ է լինելու իմ ապագայում, ինչ եմ դառնալու, չնայած պապան միշտ դեմ էր, ավելի ճիշտ, դեմ էր նրան, որ ես իր ուղին ընտրեմ, ինքը ուզում էր ավելի այս ժամանակակից կոմպյուտերային եւ լեզվաբանի ուղի ընտրեի, բայց որովհետեւ ինքներ դժվար ճանապարհ եք անցել, դրա համար չեք ցանկացել, որ որդին էլ այդ ուղությամբ գնա։ Իմ միջալոցը դժվար ճանապարհ չեմ անցել, ընդհակառակը։ Բայց ինչու՞ չէ ուզում Երևանն էլ գնա այդ ճանապարհը։ Այսօրվա օրվա թելադրանքով կոպիտ ասել շուկայից ելնելով։ Դա ոչ միայն շուկա, այլ ընդհանրապես ցավոք սերտի հիմա արվեստի նկատմամբ շատ սառը, կարելի ասել, վերաբերմունք կա։ Թողել են հոսանքի, դուք ինչ ուզում եք, արեք, ինչպես ուզում եք, արեք։ Բայց այլ կերպ չէր կարող լինել,
Երմանդը հայտնվեց թատրոնում, որովհետև եւ հայրիկի եւ մայրիկի կողմից անընդհատ երկողմանի ես այն ժամանակ ռուսական թատրոնում էի, ես 15-20 տարի ռուսական վերջերս եմ տեղափոխվել Պարոնյան թատրոն, որովհետև մի թատրոնում երկու ենգիբարյան մի քիչ շատ է։ Կներկասնես նաեւ մայրիկիդ։ Մայրիկիս Լաննա Բարիսովնա, տենց ավելի հայտնի է ինքը, որպես Լաննա Բարիսովնա Պողոսյան, մայրիկը 35 տարուց ավելի արդեն աշխատում է մեր թատրոնում որպես ռեժիսորի օգնական, ավարտել է Ղապլանյանի մոտի ստուդիան, որ էլի դերասանուհի կլիներ, բայց գտա, որ ավելի լավա լինի կողքից նայող օգնող դերասանական կյանքում ինչ որ մի լումա ներդնող լինի։ Իրան ավելի դժվար է երևի, քան բոլոր մյուս ռեժիսորի օգնականներին, քանի որ 35 տարվա ընթացքում իր կողքին ենգիբարյան ազգանունը միշտ կա, սկզբից հայրս, հիմա էլ ես, եւ ինչ ավելի հեշտացնում է գործը, թե հակառակը ավելի բարդացնում է, ինձ թվում է, իրան գործը իմ հետ, քանի որ ես մի քիչ ավելի էմոցիոնալ եմ, եւ ելնելով այն փաստից, որ ավելի ջայլ տարիքում եմ աշխատում մամայի հետ, քան պապաներ ծանոթացել մամայի հետ, դրա համար մամային դժվար է, բայց իր գործը ինքը երևի դա անհասկանալի բացատրություն եմ կարող, չեմ կարողանում ավելի շուտ բացատրել, քան որ դա կարելի է ֆանատիզմ կոչել, դա իր համար մի աշխարհ է, որից ինքը չի կարա հրաժարվի եւ ուրիշտեղ ինքը իրեն չի պատկերացնում։ Նվիրյալ։ Եվ ներմուծել է այդ ամենը Արունով երևի ինձ, եւ իհարկե պապայի Արունելա ազդել, բայց մամայի այդ ֆանատիզմը երևի ավելի շատ է իմ մեջ, քան որ միշտ նայելով մամային ես հասկանում եմ, որ չի կարելի արվեստին վերաբերվել ուրիշ կերպ, իսկ խոսակցությունների ընթացքում ավելի զորուցով ենք ավելի շատ աշխատում պապայի հետ, ոչ թե պրակտիկ, այլ խոսալով, եւ իհարկե պապայի կողմից էլ այդ ճիշտ ռուսական հին հասկացողությունը, որը թատրոնը դա ռեժիմային աշխատանք չէ, եւ արվեստը դա ռեժիմ չի մարդու կյանքում, այլ դա կյանքի մասնիկ է, այսինքն դու ես դա, եւ դա իմ մեջ ներմուծվել է, ես ավելի լուրջ եւ ավելի ուրիշ կերպ եմ վերաբերվում իմ աշխատանքին, եւ Աստված տա, որ ես սխալ լինեմ, եթե քիչ են այդ մարդիկ, Աստված տա, որ իրենք շատ լինեն, եթե սխալվում եմ, որ իրենք քիչ են, ուրեմն ավելի լավ։ Առաջին դերդ խաղացել ես հենց դպրոցական տարիքում, 11 տարեկանում, եւ ճիշտ ասեք, ով է ձեռքդ բռնած տարել։ Պապան, պապան չի ինստրումա։ Ամեն ինչում ով է ձեռքը բռնած։ Այդ ժամանակ երևի չէր մտածում, որ կարող ես սիրահարվեմ այդ ամենին եւ ուզենամ շարունակեմ այդ ամեն ինչը, քանի որ դե փոքր երեխա եմ, 11 տարեկան։ Նորքի թատրոնում էր բանը, Արտաշես Հովանեսյանը բեմադրել էր Կիլիկիո արքա եւ շեշ։ Կիլիկիո արքա։ Ես այնտեղ խաղում էի արքան, իսկ փոքրիկ Լևոնի դերը չկար։ Ես էլ ասեցի, ավելի շուտ երեխան կար արդեն ներկայացումը, ուղղակի ինքը արդեն մեծացել էր, եւ ես ճիշտ ասած ցանկություն ունեի, փորձեի, չհասկանալով ինչի, երևի որ տեսա ներկայացումը այդ հանդիսատեսին այդ ամենը, ես ասացի, պա, ասես, կյանքում ես հստակ դա ասում եմ, կյանքում առաջին եւ վերջին անգամն է, որ ես իմ ծնողներին խնդրել եմ իմ արվես, իմ աշխատանքում ինչ որ մի ձևի, ինչ որ մի կերպ իրանք ինձ օգնեն։ Պապային ասեցի, պապ, ես շատ կուզենայի խաղայի, եւ ինչ որ ժամանակ անցավ, շատ կար ժամանակ, օրեր, եւ պապան ասեց, շատ լավ, վաղը իրար հետ գնում ենք փորձի, քանի որ դու խաղալու ես Լևոն 8-րդի կերպարը։ Պարզապես Արտաշեսը ինձ կանչել էր, հրավիրել էր, ես ձեզ թատրոնում աշխատում եմ, դեժակ Երևան ճասմա, ես դերը իսկական քո մամա, հետո ասեցի, որ այսպես ասեցել եմ բեր, որ տեսավ, ինչպես բոլորը երևի, սկսած ինձանից, ովքեր որ տեսնում են, հալչում են։ Իմ ատամները հաշվել է, ինքը գիտի, որ ես իրան տեսնում, ես հալչում եմ։ Նույնը եւ մայրը, նա որ ասաց, թե դժվար է, դժվար է, դժվար մոր աշխատանքը, որ ես էմոցիոնալ, էմոցիայի հարց չկա, մայրը կուլ է տալիս, իրականապեսները ինքներ կարծում է, որ ահա իմ ասածը չէ, ծնողներն ավելի լավ գիտեն իրանց մանրամասնությունները։ Ահա հալչում է, ի՞նչ արած։ Այ ասում եք ձեր բանը երաս։ Ահա։ Ահա, իրականացված երազ։ Շտապում եք, պարոն Ենգիբարյան։ Ինչու՞։ Մենք դեռ պետք է պարզենք, ինչու դուք նախընտրեցիք
դերասանի աշխատանքը, բայց փոխարենը սովորեցիք ռեժիսուրա բաժնում։ Դուք որտեղ ուզգիտեք։ Թշնամին տնից կլինի։ Իդեպ երկուսը տել սովորել եք ռեժիսուրա, բայց նախընտրել եք դերասանի աշխատանքը։ Տարբերություն, որ ես ունեմ նաև դերասանի դիպլոմ, Պապանյան որպես ռեժիսորի դիպլոմ, ես դենց ուզեցի մի երկու հատ իմ կյանքում դիպլոմ լինի։ Այո, ես ավարտեցի գիցիսը, բայց քանի որ այն ժամանակ ռեժիսուրան մի քիչ, ասպես ասած, իր կոնցեպցիայով պետք է համապատասխանել պարտիային, նրա ուղում, ես որոշեցի, որ դա իմ խելքի բանը չի։ Ավելի լավ է այլ ճանապարհ ընտրեմ։ Եվ ինձ հրավիրեցին Վիլնուսի թատրոն, որպես ռեժիսոր։ Ես ասացի, որպես ռեժիսոր չեմ գա։ Ինչու՞։ Ասացի, ես մեզ մոտ դա ազատ է, ինձանից հետո ազատ չի լինի։ Դա ասացի որպես դերասան։ Եվ գնացի որպես դերասան։ Ինչ ասեմ, փառք Աստծո։ Ճիշտ որոշում։ Այսինքն այն բոլոր կուտակվածները, թե կյանքի, ճիշտ նկատեցիք, որ ես մի քիչ դժվար մանկություն եմ ապրել, շատ։ Այն ինչ որ ես չէի կարող որևէ մեկի միջոցով արտահայտել, ես որոշեցի ինքս այդ բոլորը անել դերերի միջոցով։ Եվ խաղում է կներեք անհամեստության համար շատ մեծ բարդ, բայց բացասական դերեր։ Չգիտեմ, թե հայի նրանց մեջ որը իր միշտ ոչ մի անգամ լուբովնիկ չեմ խաղացել, ոչ մի անգամ պարտական չեմ խաղացել, խաղացել եմ օստր խարակտերնի դրամատիչեսկի, տրագիչեսկի դերեր, շատ, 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 եւ էպիզոդներ էլ եմ խաղացել։ Երմանդ, ինչպես ստացվեց կոմոտ ռեժիսորից դեպի դերասան այդ անցումը եւ ինչպես երբ հասկացար, որ այնուամենայնիվ պետք է դերասանի դիպլոմն էլ ստանաս։ Իմ մոտ անթակարակ է եղել, ես սկսեցի դերասանական դարձել, ավարտել եմ 2000 թվականին Ստանիսլավսկո անվան ռուսական դրամատիկական թատրոնին գից դերասանական ստուդիա, որում 10 տարուց հետո արդեն դասավանդում էի եւ դասավանդում եմ, եթե Ընկեր Ենգիբարյան։ Ընկեր Ենգիբարյան, Երվան Ժակովիչ մեր մոտ գնացա։ Եվ եկավ մի պահ, երբ որ ես ուզեցի թատերական ինստիտուտ ընդունվել, շատ լուրջ խոսակցություն ունեցա եւ ծնողներից, եւ ղեկավարիս հետ, որ ասեցին, դու արդեն որպես դերասան կայացել ես, եւ ինչ ես դու ուզում, դա թղթի կտոր, կոպիտ եմ ասում, եթե դրա համար մենք չես չենք օգնելու, գնա քո 5-4 տարին սովորի, եթե ռեժիսորա, ասեցի, ինչ, ասեցի ռեժիսորա։ Երկար զրույցներից հետո ես հասկացա, որ կարելի է փորձել սկզբից, տենց կարելի է փորձել այդ արվեստում, այդ մի ուղին էլ հասկանալ, թե ինչ է։ Ճիշտ ասած, առաջի տարին բան չէի հասկանում, չէի հասկանում դա ինչ է, այդ խորությունը եւ այդ համը, որը անփոխանել, փոխարենելի է ոչ մի բանով, դերասան եւ ռեժիսոր շատ տարբեր բաներ են, եւ սիրահարվեցի շատ, շատ, մինչեւ հիմա, որ ես վարվում եմ, երբ որ ես տեսնում եմ մի բան, ես ուզում եմ միշտ աշխատեմ որպես ռեժիսոր, քանի որ որպես դերասան մեր ղեկավարը միշտ ինձ պահում է լավ դերերով, եւ այդ կարոտը ես չունեմ։ Ես ունեմ ցանկություն միշտ աշխատելու, բայց կարոտ այսա մի տարիա չեմ աշխատում, չեմ խաղում, տենց բան իմ մոտ թո աշխով չտամ, չկա տենց բան։ Ես որպես ռեժիսոր սիրահարված եմ, երրորդ գործս եմ հիմա սկսել աշխատել ներկայացման վրա, որը կոչվում է Զվաննի բանկետ, Նիլ Սայմոնի պիեսն է, եւ վարվում եմ այդ աշխատանքով։ Ինքս շատ դժվար արթնացող մարդկանցից եմ առավոտյան, բայց դա միշտ զգացել եմ դերասանական կյանքում, երբ որ ինչ-որ մի դերով վարվում ես,
Առավոտյան սպասում ես երբ ժամանակը գալու գնաս որ աշխատես նույնի հիմա եմ մոտ ռեժիսորայի մեջ է որ սպասում եմ 11-ը գա միանգամից սկսենք փորձը ու շատ հետաքրքիր է քանի որ դերասաններն են ինձ օգնում շատ սկզբից վախենում էի սկզբնական ժամանակ երբ որ իմ գոլեգաներն են իրենք անցալում են ինձ որպես դերասան եւ դու որպես որպես ռեժիսոր ես արդեն ղեկավարում ես կարելի արդեն ղեկավարում ես իրենցով բայց երբ որ հասկանում եմ որ ինքը ինչ որ ինքնահաստատման process կոմո չի գնում այլ դու ուզում ես լավը ստեղծես իրանք իհարկե քեզ տրվում են եւ քո հետ գործանանում եւ դրան այդ վերջաբանը նրանում է որ ուզում եմ շնորհակալություն հայտնել հիմիկվային դերասաներին որոնք իմ հետ աշխատում են այդ հավատում են ինձ իսկ դա ամենակարևորն է պարոն Ենգիպան ինչպես է գնահատում երազում էի նրա վեմադրության մեջ օգտակար լինել զբաղվել բայց մեր մոտ այնս կանոն կա ուրիշ թատրոններից դերասանների հետ չեն աշխատում Չեկել հրավիրում Ներեւություն բայց ես այդ թատրոնում միջի հիմա դեր եմ խաղում Պամինալնե մալիտվա բայց ինքն ասած պարզապես դու քո տվյալներով չես համապատասխանում Կանոն բարեկամը չի գործում Կատակի իհարկե Կարո՞ն Ենգիպարյան ինչպես եք գնահատում Երևանի ուժերը կարողությունները որպես ռեժիսոր Շատ վատ Որպես դերասան երբևէ տենց բան չի ասում արդեն ես կատակեցի իհարկե ես շատ ուրախ եմ Հոյակապ ֆանտազիա ունի, հոյակապ տեսողություն ունի, հոյակապ զգացողություն ունի, հոյակապ ամենակարևորը հոտառություն, դուք ռեժիսորը պետք է հոտառություն ունենա։ Իսկ հոտառությունը օգնում է ժամանակի հետ գնալ, կարդալ ժամանակը։ Պիեսը կարդացնել։ Այ, այնպես որ առայժմ ստացվում է Երևանդ, հանդես ես գալիս նաև որպես ռեժիսոր, այս դեպքում էլ մայրիկդ քո օգնականն է, թե Գիտեք, երրորդ աշխատանքս ասեցի արդեն, երկուսում ինքը չի եղել։ Ու կատեգորիկ չի եղել։ Իմ կողմից կատեգորիկ։ Արդեն ասացի, չէ՞, ինչի համար։ Քանի որ ես վախենում եմ իր ներկայությունը, քանի որ ես դեռ սկսնակ եմ այդ ամեն ինչի մեջ, իսկ ինքը կոպիտ ասած մեծացել է իմ ղեկավարի, իմ Էփվելա մեջ, ինչպես ասում են կոպի։ Իմ դասախոսի մաստերի հոտով է ինքը ապրել։ Ինքը գիտի ոնց է այդ ամենը աշխատում։ Դա։ Եվ ես միշտ վախենում եմ, որ ես կարող եմ մի բան ասեմ ու իրա դուրը չգա եւ ես դրանից ավելի աման չեմ։ Եվ եկավ ժամանակ, երբ որ ես արդեն ինքս ուզեցի ասեցի, կարելի է մաման թող իմ հետ աշխատի։ Ես արդեն ոչ թե վախ կա, այլ ընդհակառակը, ես արդեն չեմ ամանչում, եթե ինչ որ մի բան ուզենամ իմանամ, ես կարամ իրան արդեն միանգամից հարցնեմ։ Լյանդա Բարիսնա, а вы как думаете? Ես միշտ մի քանի անգամ նկատողություն եմ ստացել մեր վաստակավոր դերասաններից, որոնք բեմի վրա ասում էին «մամ», իրանք ասում էին «մամ» չի, Լյանդա Բարիսնա։ Եվ իմ մոտ էնս նստել է։ Եվ իհարկե կա կանոն թատրոնից դուրս մամայի, պապայի հետ դրուժба, դրուժба։ Մամայի հետ ես չեմ խոսում աշխատանքի մասին տանը։ Այ հենց այդ հարաբերությունների մասին է պատմում մեր ռեպորտաժը, որը մենք պատրաստել ենք եւ առաջարկում եմ այս պահին դիտենք, որից հետո շարունակենք զրույցը։ Вы говорите: "Вау, beautiful dog!" И быстрым движением щёлкаете его по носу. Палат. Доберман хватает вас, вы падаете без сознания, нервный шок. Звоните адвокату, подаёте на хозяина собаки в суд, требуете компенсацию. Առաջին անգամ հոր հետ բեմ բարձրացավ 11 տարեկանում։ Զգաց բեմը, սիրեց ու մնաց բեմում։ Նույնիսկ զինվորական ծառայության ժամանակ չի հեռացել թատրոնից։ Ամբողջ օրը դերասան էր, երեկոյան զինվոր։ Հոր հետ սկսեց, հիմա էլ մոր հետ է աշխատում։ Ինքը բեմում է, մայրը ետնաբեմում։ Տիկին Լիանան 35 տարի է աշխատում է թատրոնում, ռեժիսորի օգնական է։ Նա նաև տեքստերի պատասխանատուն է։ Երևանին հուշել հազվադեպ է կարիք լինում։ Լավ հիշողություն ունի։ Աշխատանքի ժամանակ գոլեգաներ են, իսկ տանը թատրոնի մասին ոչ մի խոսք։ Մանե դու հասկանում ես, որ ես քեզ սիրում եմ։ Տենց որ չի եղել, որ ես քո մասին չմտածեմ։ Տենց պատ չի եղել, որ դու իմ հետ չլինես։ Հիմա ֆիլմերում էլ հուշելու անհրաժեշտություն չի լինում, թեև սկզբում առանց դրա չէր ստացվում։ Միտքը ռուսերենից հայերեն պիտի թարգմաներ։ Ֆիլմ թե թատրոն պատասխանը միանշանակ չէ, երկուսն էլ հետաքրքիր է։ Դերասանին երկուսն էլ պետք են, իրար չեն խանգարում, հակառակը լրացնում են։ Իսկ ահա երկրորդ մասնագիտությունը ռեժիսորան երկուսին էլ խանգարում է։ Ռեժիսոր
ռեժիսորի աչքով էր նայում գործընկերների աշխատանքին, արդյունքում տուժում էր սեփական դերը։ Ռեժիսոր լինելը բեմում խանգարում էր, բայց դրա լուծումն էլ կա։ Երվանդ Ենգիբարյանը մտադիր է մի ներկայացում բեմադրել։ Ռեժիսորը կլինի ինքը, օգնականը՝ մայրը։ Դերասաններն էլ թող իրենց գործն անեն։ Երվանդ, ինչպես եք հաղթահարում լեզվական խնդիրներ այժմ։ Այժմ չեմ կարող ասել։ Դատելով հաղորդումից լավ, բայց լսեմ դեմ, իհարկե մի քիչ խնդիր ունեմ հայերենի, ելնելով այն հանգամանքներից, որ երկար ժամանակ համ ապրել եմ Ռուսաստանում և խոսել եմ միայն ռուսերեն, ինչ-որ մի կերպ ուղվել է ինչ-որ մի չափով, բայց մեկա դա ինձ բավական չի, ես դեռ աշխատում եմ, չեմ կարող ասել, որ հատուկ աշխատում եմ, այլ իմ ոնց արդեն ասվեց սերիալներում և ֆիլմերում, տեքստի հետ աշխատելիս, եթե մի ժամանակ ես կարդում էի և թարգմանում էի, չէի հասկանում ինչ եմ ասում, և մեկ բառը մոռանալուց հետո չէի կարող հոմանիշ գտնել և ասել ինչ-որ մի ուրիշ բան, հիմա ավելի հեշտ է ինձ, ավելի և ավելի վատ բան ասեմ, երբ որ ես այս վերջերս նկարվում եմ ռուսական ֆիլմում, ես հասկացա, որ իմ մեջ ինչ-որ տարբերություն կա, թատրոն դա ռուսերեն, իսկ կինո կամ սերիալ կամերա հասկացողությունը դա հայերենն է, երբ որ տվեցին մատուր, ես հասկացա, որ մի վարկյան հայերեն չպետի խոսեմ, ռուսերեն, ու ինձ սկսեց դա դժվարացնել, ասում, մազերը ամիջապես սևացան, աչքերը գույնը փոխվեց, ես ասում, մի վարկյան, էլի, ես սովոր եմ արդեն, եթե մատոր է, կամերա է, ուրեմն հայերեն պետի խոսեմ, և իմ մեջ այդ կիսեցի, մտածում եմ արդեն, երբ որ խոսում եմ հայերեն կամերայի առջև կամ ընդհանրապես հայերեն, արդեն է թարգմանության պրոցեսի մոտ չի լինում, ես կարող եմ բար մոռանամ, դա փոխանակեմ ռուսերենով, բայց թարգմանության պրոցեսը չի կատարվում իմ մեջ, շատ լավ է, դա ինձ գոհացնում է։ Պարոն Ենգիբարյան, վերջերս լավ է խոսում արդեն, ես լսում եմ, մաքուր է խոսում, այդ սերիալներում մաքուր է խոսում։ Երմատ, նշեցիր, որ մեկնեցիր Ռուսաստան նաև այնտեղ սովորելու, մի ընթացք աշխատելու, մի ընթացք կար, որ իսկապես մենք չենք տեսնում քեզ ոչ բեմում, ոչ էկրանին, դա հենց այդ ընթացքն էր։ Մոտավորապես 4 տարի ստեղ չեմ եղել, պատանական տարիներս էին, ինչ ասեցի, որ շատ նման ենք պապայի հետ, քանի որ նույն տարիքում, նույն կարելի ասել կերպ հեռացանք Հայաստանից, բայց այլ կերպ վերադարձա ես, պապան ավելի լավ կերպով վերադարձավ, ավելի արդեն հստակ որպես դերասան, ես խնդիրների պատճառով վերադարձա, ինչ որ ասեմ, ափսոսում եմ, որ գնացի, դա կլինի իմ կողմից սխալ, քանի որ այն, ինչ տեսա ես Ռուսաստանում և մանավանդ Մոսկվայում, աշխատելով և տեսնելով այդ մեզ դերասաններին, որոնք մենք դիտում ենք էկրանից, ես տեսել եմ իրանց բեմում, և այդ աշխատանքը ինձ շատ-շատ բան է տվել, մինչև հիմա օգտագործվող և դերասանական իմ կյանքում, և ռեժիսուրայի մեջ, որ հոտը ռուսական հասկացողության, ռուսկայա շկոլա, այո, ռուսական դպրոցի հոտը շատ ուժեղ, այն ինչ որ մեզ սովորեցրել է միշտ իմ ղեկավարը, մինչև հիմա էլ սովորեցնում է իր ուսանողներին, այդ բազան արդեն ունենալով, քանի որ ես նոր ավարտած էի ուսանողական տարիներս վերջացան, ես գնացի նոր բազա տված վիճակում, գնացի և հասկացա այդ ամեն ինչը, միակ խնդիրը նա էր, որ ընդհանրապես հայերենը մոռացա, ես ուզում եմ մի փոքրիկ պատմվածք ձեզ պատմել, երբ որ ես վերադարձա, ես պետք է գրեի, որ ես ինքնակամ եմ վերադարձել և ուզում եմ ծառայել իմ հայրենիքին, և այդ թելադրությունը գրելու ընթացքում քնիչը ինձ ասում է բուդ, և ես ասում եմ բուդը ոնց է գրվում, թեև, թդեյով, այդպես է ես մոռացել հայերեն լեզուն, իհարկե այդ ամենը հասկանալով ես մի քիչ ինձ հավաքեցի և զբաղվեցի արդեն և ուղագրությունով և հասկանալով, կարդալով։ Արդեն հասկացանք, թե ինչու վերադարձ։ Երկուսից մինչև 6 տարեկան նա հայերեն չի խոսել, միայն ռուսերեն էր խոսում։ Դե ընտանիքում այդպես է խոսում։ Այո։ Երման, ասացիր, որ գրում էիր, որ պետք է ծառայես Հայաստանի Հանրապետությանը, խոսենք նաև բանակից, ինչպես էիր կարողանում համատեղել բանակ ծառայությունը և նաև միաժամանակ խաղալ թատրոնում։ Տենց ստացվեց, որ ես գնացի ռուսական բանակ ծառայելու, որը եղավ շատ հանկարծակի, մի հատ չաստկա, ասած ռուսական, զորամաս, որը գտնվում է Քանաքերում, ես մտածում էի, դա է իմ տան կողքն, ամբողջ օրը կլինեմ տանը, բայց երբ որ իմացա, որ ամբողջ Հայաստանով մանավանդ սահմանում են ռուսական զորքերը, և ինձ տարան սահման,
ռուսական ՊՎ պագրանիչնեի վայսկա, որտեղ ես անցա 4 ամսվա կուրսեր եւ երբ որ իմացա արդեն դեսպանատունը ռուսական եւ թատրոնում իմացա որ ես արդեն ռուսական բանակում եմ, ասացին իհարկե մենք կօգնենք որ գա Երևանում ծառայի, քանի որ դեսպանը իսկ դես այն ժամանակվա դեսպանի կինը դերասանուհի էր անցալում եւ ինքը շատ հաճախ էր եւ շատ մտերիմ հարաբերություններ ուներ թատրոնի հետ եւ ինչ որ ավելի շատ ինձ էլ էր սիրում, ասած կարելի ասել։ Գերել էր նրան էլ։ Քանի որ ինքը տեսնում էր պոտենցիալ, ասեց ես ամեն ինչ կանեմ, որ ինքը թատրոնից հանկարծակի չզրկվի։ Ինքը ինձ տեղափոխեց ղեկավարից եւ մամայիս ջանքերով պապան այն ժամանակ չգիտեմ ինձ չեմ պատմել, ես մի քիչ խառը վիճակներ ունեի։ Դե չգիտես որ պապան ինչ կանդրներ ա գնացել։ Եվ ջանքերով ինձ տեղափոխեցին Երևան, իսկ ժամանակ անցավ, երբ որ զանգ ստացա եւ ասացի, որ մայիսի 1-ից դու ամեն առավոտյան դուրս ես գալու եւ երեկոյան գալու ես Զորամաս, բայց այդ ընթացքում աշխատելու ես թատրոնում։ Եվ իհարկե դա ինձ գերեց, իհարկե ուզում էի, չնայած ես բանակում արդեն այդ 4.5-5 ամիսը այդ մտքով էի, որ իմ դեմը կա տարի եւ 6 ամիս ժամանակ, 7 ամիս։ Ասացի լավ, եւ իհարկե այն ապացույցները, որոնք հետո մենք ապացուցեցինք թատրոնով, դա պետք էր, որ ես չզրկվեմ թատրոնից, եղավ, քանի որ շատ հաճախ հրավիրում էի մեր եւ զինվորներին եւ սպաներին մեր թատրոն, եւ որ նայեն թե ինչի համար են այդ ամենը իրանք, ինչ գնահատական կստանան իր եկ գեղագիտական զարգացմամբ է զբաղվել։ Այո, եւ իմ առաջին արտավազդը 2006-7 թվականի ժամանակ ես ստացել եմ այն դերով, որը ես խաղացել եմ բանակում լինելով։ Այսինքն ստեղծել եմ Խլիստակովի կերպարը լինելով բանակում։ Եվ իհարկե ամբողջ Զորամասը իր ղեկավարությամբ կանչում էր թատրոն։ Դե թատրոնն էլ շեֆստվը ուներ։ Բոլորը գալիս են եւ տեսնում են, որ իրենց զինվորը բեմում։ Դե դրանից հետո էլով կարող էր բան ասել նրան։ Առավոտյան գալիս էր, երեկոյան գնում էր։ Այդպես ծառայեց։ Եվ իհարկե ամենակարևորը, որ զինվորական այդ դիսցիպլինա հասկացողությունը չեմ խախտել, երևի եթե լսում են ինձ հիմա սպաները, տենց բան երևի 1-2 անգամ է եղել, քանի որ ես հասկանում եի ինձ վրա ինչ որ մի բեր կա, որ ես իմ մեջքին կանգնած են լիքը մարդիկ, որոնք արել են ամեն ինչ, որ ես իմ կյանքը չկտրվի թատրոնից, եւ զգում է այդ ծանրությունը ինձ վրա, եւ չի ուզում ինչ որ ավելորդ բաներ լինեն։ Պարոն Եգիբարյան, դուք խաղացել եք Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնում, այժմ խաղում եք Պարոնյանի անվան թատրոնում, նաեւ բազմաթիվ ֆիլմերում եք խաղացել։ Որտեղ եք ձեզ ավելի հարմարավեցքում? Ռուսական բեմում։ Ես ռուսական թատրոնում էլ էի իշխան խաղում խանումա, Պարոնյանում էլ էի խաղում իշխան խանումա, եւ երկրորդ օրը մտնում եմ թատրոն, Պարոնյան նայում են ինձ վրա, բոլորը ժպտում են, Երևան Ղազանչյանը, բայց հիմա ես ժպտում եմ, ասեմ ինչ է պատահել, թե գիտես երեք ներկայացումից հետո մի ընտանիք մոտեցավ ինձ եւ ասաց, թե Երևան Խաչատուրիչը միշտ ներկայացումներին գալիս է նայ, ասաց, թե ձեր այդ դերասանին մենք 3 թե 3 չառաջորդը տեսել ենք ռուսական թատրոնում նույն դերում։ Դե Երևան Խաչատուրիչն էլ մի քիչ մեծ հումորով մարդ, ասում է, դա ինքը չի ասում, դա բան է, երկուրակ եղբայրներ են։ Այ այստեղ փչացրեցին իմ գործն էլի, ասել են, թե բա դու գիտեք, որ ռուսականին ավելի լավ էր խաղում։ Զգացել են։ Դա դրա համար Երևան Խաչատուրիչ ասել, ախ ուրեմն դու մեզ մոտ փափախ ես անում։ Ինձ հետաքրքրում է նաև այն, որ այսքան տարիների աշխատանք դուք ունեք, հիանալի նաև զավակներ, որն է այն երազանքը, որը դեռևս չի կատարվել։ Իմ երազանքը մի հատ իրենից թոր տեսնեմ եւ հանգիստ պապիկություն սկսեմ։ Այո, դա ամենամեծ երազանքը, ինքը արդեն ասես, որ կատարվել է իր կյանքում։ Էդ ինքնա եւ հիմա փոքր երազանքն է ուզում։ Այո, մեծ երազանքից փոքր երազանք։ Երվան, թե որն է քո այն երազանքը, որը դեռևս չի իրականացել եւ դու տենչում ես, երբ է այն իր վերջո կատարածվելու։ Արվեստին նվիրված մարդիկ շատ են երազում եւ սնահավատ են։
Եվ երբ որ երազանքիդ մասին պատմում ես, երազանքը կարող է չիրականանա։ Եվ դա իմ կյանքում ստուգված մի process է, որը եթե շատ պրիմիտիվ մի բան կարող եմ չպատմել լինի, կամ նույն բան ես կարող եմ պատմել, եւ 97.7%-ով չի լինելու դա։ Ճիշտ է։ Դրա համար ես երազանքների մասին չեմ պատմում, ինչ եմ ես երազում, իսկ ինչ երազել եմ Երազը ուրիշ է, երազանքը ուրիշ է։ Ես երազել եմ եւ ցանկացել եմ եւ իրականացել եմ, դա իմ Գտել ես երազը։ Գտել եմ իմ երազը։ Դա եղել է ինչ-որ ապացույց, ինքս իմ մեջ ապացույցի խնդիր ա եղել դերերի եւ ներկայացում բեմադրելու ժամանակ։ Պապան միշտ ինձ սովորեցրել ա, որ փոքրուց, որ դու կարողացի քեզ կողքից տեսնել, եթե դու կողքից քեզ կտեսնես, դա նկատի ունեցել բեմը, ես կյանքում եմ դա աշխատում անել։ Եթե ստացվի քեզ կողքից տեսնել, դու ամեն ինչը կանես։ Երևի այդ դա եղել է ծորենը ռեժիսուրայի, որ կարողանում ես քեզ արդեն տեսնել, կողքից տեսնել, դու արդեն կարողանում ես տեսնել բեմը եւ արդեն կարողանում ես մարդկանց էլ տեսնել։ Եվ երբ որ ես ինձ տեսնում եի կողքից, ես երազում տեսել եմ ոնց եմ ես ներկայացումը խաղացել, որը դեռ հլա չի ստեղծվել, եւ ես եկել եմ արդեն դրանով ռեժիսորի մոտ եւ սկսել եմ աշխատել։ Եվ վերջին երազանքներիցս մեկը եղել է, դա եղել է Եսենին խաղալը, իմ կյանքի երազանքներից մեկը, որը կատարվել է անցած տարի սեպտեմբերին, ես խաղացել եմ այդ հիանալի այդ գինյալնի պոետի կերպարը, իր մի փոքր մասնիկ իր կյանքից Բաթումի նվիրված, եւ դա եղել է իմ երազանքը, եւ այդ process-ը, երբ որ ես հիշում եմ իմ աշխատանքի, դա իմ համար երևի երջանկության մի մեծ հատված է իմ կյանքում, երբ որ դու ապրում ես այդ ամեն ինչով, ես զգում ես այդ մարդու դա, այդ Եսենի դաժե, ոնց որ իր թևը ձեռքը դրած լինի թևիդ, այդտենց դու զգում ես, քանի որ ինքը շատ խորը բանաստեղծ է եղել։ Լավ, իսկ հայրիկի երազանքը իրականացնելու համար ինչ է արվում եւ արդյոք արվում է թե ոչ։ Ինչ արվում, չասես, որովհետեւ ես չեմ ուզում հետո բանը գտնել առաջանա։ Չէ, միակ բանը երևի դա էլի Ռուսաստանից սովորած մի բան է, իմ համար դա ինչ որ դա պրինցիպի հասնող գիծա իմ մոտ, դա իր լինելով դերասան, լինելով արվեստի մարդ, լինելով հեռուստատեսության մարդ, ես իմ անձնական կյանքը երբևէ չեմ շոշափում, կներեք։ Ընդհանրապես ասեմ, արվեստագետի երկրորդ կես լինելը դժվար է շատ, թե լինի տղամարդ, թե լինի կինարարած, շատ դժվար է։ Առավոտը գնում, գիշերվա ժամը 2-ին, 3-ին գալիս է, պետք է հասկանա։ Հասկանալու համար այցելեք ռուսական թատրոն։ Շնորհակալ եմ, պարոն Նայք, հետաքրքիր զրույցի համար եւ հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթերում գտնված երազներ։